Վերջին բժշկական հաստատությունը դեռ չանձնարարնա առավել եւս, որ կալանքի ընթացքում անձը դարձավ անթամալուց։ Թե որն էր այս ցուցադրական դաժանության պատճառը, երբ 2-3 անգամ միջնորդեցինք, որպեսզի դրամփակ նիստը գնա, որտեղ բարձրազանելու ենք անձի հիվանդության հետ կապված որոշակի փաստեր, թե ինչու դատանը չգնաց դրան, թե ինչու դատանը ցուցադրական ըստ էության դատական նիստերը անում, դա թողում եմ դատանի խղճի եւ հանրությունի հետեւություն թողանի, ուղղակի դրա հետ կապված ասեմ, որ արդեն տեղեկացրել եմ Մարտիրյանի եվրոպական դատանի դրա այդ դրվագով եւ մի քանի այլ դրվագով, քիչ հետո ես կանրադառնամ։ Ու մեն հետաքրքիրը ինչու ներկայանում, դատանը դրեց, մերժեց, եւ երեկ ես ստանում եմ դատանի որոշումը։ Գիտեք, նախկինում իրավապաշտպանները մենք միշտ բարձրաձայնել ենք, որ դատանը առերևույթ հետազոտեց ապացույցները, ճիշտ գնահատական չտվեց, ճիշտ օրենքը չկիրառեց, սխալ մեկնաբանեց տվյալ իրավանորմը, եւ բարձրաձայնում ենք, ասում ենք, որ չի կարա նման դատական ակտ լինի հեղինակավոր եւ իրավաչափ։ Այս դատանի այս որոշման մեջ արգելի լսել ընդհանրապես անդրադարձ չի արել այդ ապացույցներին։ Ընդհանրապես անդրադարձ չի արել, ասի որ ներկայացրել եք ասի հիվանդության ապացույցը, բայց չեմ գնահատում կամ գնահատում եմ, որ ճիշտ չէ եւ այլն։ Հակառակը դատան իր դատական ախտում դրել է ամիսներ առաջ այն հայտնի միջգերատեսչական հանձնաժողովի եզրակացությունները, որով պայմանավորված ասում են, թե պետք հիվանդությունները ծանր է, բայց կարող է գրի կալանքը։ Բայց այս դեպքում, երբ արդեն տեղացի բժիշկներն են բարձրաձայնում անձի կյանքի ուսանք սպառնալու հետ, երբ տեղացի բժիշկներն են բարձրաձայնում եւ ասում են, որ հիվանդությունները բացական դինամիկա է արձանագրել, եւ մնացած բոլոր արգումենտները չեմ ուզում բարձրաձայնել, դատանի որոշման տակ դա չի դրել։ Ուրեմն մեկ անգամ եւս նույն հիմքերով ասեմ ձեզ, ներկայացնելու եմ դատան, որպեսզի դատան ուղղակի պարտավոր է թող մերժի, բայց դա իր գնահատականը, թե այդ ապացույցները բավարար են, թե այդ ապացույցները բավարար չեն։ Գիտեք, Գրիգորյանի գործային բացառիկ գործերից է, որ Մարտիրյանի եվրոպական դատանը 2 անգամ անապաղ միջոցներ է որոշում եկածն անապաղ միջոցներ կիրառելու, բարձրաձայնել եմ, այժմ դրան չեմ անդրադառնա, եւ ցավոք այսօր Հայաստանի Հանրապետության կառավարությունը ոչ միայն դրանց հետևություն չի անում, այլ այս անօրինական գործառույթներով փորձում է հասցնել նրան, որպեսզի իրավապաշտպանները, ինչպես Թուրքիայում, երբ ներպետական ատյան հասան նրան, որ ներպետական ատյանները չեն սպառնում եւ մտնում են մի հետ եվրոպական դատան եւ որոշումները են վերցնում, այսօր Գրիգորյանի գործը բացառիկ գործ է, որ ներպետական ատյանները չսպառած մի հետ դիտում արդեն գործ կա։ Եվ եթե դրանից համապատասխան հետեւություններ չանի այսօր դատական իշխանությունը, Հայաստանի Հանրապետության կառավարությունը, ցավոք պետք է արձանագրել, որ Հայաստանում ընտրովի արդարադրությունը ուղղակի որոշակի գործերը ուղղակի երևում է, եւ բան հասել է նրան, որ ակնհայտ անօրինականություն կատարելուց հետո դատավորը կամ համապատասխան դատական իշխանությունը որոշակի հետեւություններ չի անում։ Ինչ անշանակում ներկայացնում ես միջտորդությունը, ապացույցներ ես տակը գցում, եւ դատանը որոշում ակայացնում բացարձակ որոշման մեջ մի կետ չկա, որ անդրադառնա ներկայացրած ապացույցներին։ Սա խնդիր է, սա լուրջ խնդիր է, եւ նման պայմաններում ես ամփոփելով միտքս ասեմ հետեւյալը. Հայաստանում դատական իշխանությունը գլխի վայր իշնում է ներքև բոլոր գործանարարը եւ բացական հետևանքներով։ Հետևությունը մեկն է, անապաղ պետք է կատարեն վիրահատական միջամտություններ, ռեֆորմատիկ փոփոխություններ, որպեսզի դատական իշխանությունը իր որոշակի տեղը դեր ունենա, եւ դրանով պայմանավորված, ինչպես Հայաստանի Հանրապետության քաղաքացու բարգավաճ ապրելը, դրան է նաեւ պայմանավորված հետագա բիզնես միջավայրը, որը Հայաստանում ցավոք այսօր գալու է։ Մի փոքր էլ ես անդրադարձ կատարեմ այս հնչեղ գործերով, մարտի 1-ի գործ, այլ հնչեղ գործեր, որ կար, գիտեք, բարձրաձայնում են, ասում են, որ ամեն ինչ արվելու է, որպեսզի օբյեկտիվ քննություն իրականացվի, օբյեկտիվ դատավարություն իրականացվի։ Լավ, ոչ մեկը չի բարձրաձայնում, ասում, այդ քննիչը պայմանական մարտի 1-ով վերցնեմ կամ այլ հնչեղ գործը, այդ քննիչը այդքան կար, որ անօրինականություններ կատարում, եւ արդյոք ոչ մեկ չի հարցը տալի, բայց նախաքննության հզգողություն սահմանող մարմինը ո՞վ էր, դատախազությունն էր, եւ մի որևիցե էպիզոդիկ դեր, մի որևիցե վարույթ մենք ունենք այսօր կոնկրետ այն համակարգի, այն անձանց նկատմամբ, որոնց տիրույթում է եղել առերևույթ այդ բոլոր անօրինականությունները։ Ну, այսքան ուղղ, եւ
այնքանով որքանով որ կարծում եմ կլսեն նաև պետական իշխանավորներ, պետական լիազոր մարմնի ներկայացուցիչներ, ինչու՞ չէ նաև օրենսդիր մարմնի ներկայացուցիչներ, գիտեք, ձեր սուրբ պարտականությունն է, սուրբ պարտականությունն է հետևել որպեսզի հիմնական օրենքը, ներպետական օրենքները, միջազգային իրավանորմները չխախտվեն, իսկ խախտվելու դեպքում տոտալ պատասխան տալ, այլ ոչ թե միայն հետևել այդ անօրինականություններին և սպասել թե հետագայում ինչ անելու։